Քաղաքացիների ներանձնային խնդիրների փոխարեն միջպետական հարաբերություններ։ Այս փոփոխությամբ իր հերթական նիստն անցկացրեց Արևելյան գործընկերության Քաղաքացիական հասարակության համաժողովի հայ ազգային պլատֆորմի 4 աշխատանքային խումբը։ Նախաձեռնող խմբի անդամներին հետաքրքրում է մեկ հարց. Ուր է տանում Հայաստանը Սերժ Սարգսյանը։ Հիմա եթե Հայաստանը գնում է Մաքսային միություն, ո՞ր Մաքսային միությունն է գնում։ Հարցը մեստեղ կարողացան, հիմա չգիտեն որն է։ Երեք հատ է, որն եք դուք գնում։ Ու ամենակարևորը, գլխավոր հարվածները մենք չենք ստանա Եվրոմիությունից։ Ի տարբերություն Ստեփան Գրիգորյանի, բացահայտարկության հիմնադրամներ Հայաստանի գործադիր տնօրեն Լարիսա Մինասյանը գիտի, թե ուր է մեզ տանում Սերժ Սարգսյանը։ Վերադառնում ենք խորհրդային միություն։ Ըստ նրա, ասոցիացիոն համաձայնագիրն ու Մաքսային միությունը համատեղելի չեն։ Այդ երկու աթոռը միանգամից նստելու չեն։ Դա լինելու բան չի։ Գործատուների միության նախագահ Գագիկ Մակարյանը հարցը դիտարկում է միջազգային քաղաքական հարթակում։ Եվրամիությունը առաջարկում է ցուցաբերել մոդելավորված վերաբերմունք, կամ ստորագրում է Հայաստանի հետ, կամ էլ ինչ պետք է ստորագրել ոչ Մոլդովայի, ոչ Վրաստանի, ոչ Հայաստանի։ Վերադառնալով մեր իրականությունը, իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը միակ լուծումը համարում է Սերժ Սարգսյանի հրաժարականը։ Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության համաժողովը ձևավորվել է 2009 թվականին քաղաքացիական հասարակության հետ կապերի խթանման և կառավարությունների հետ դրանց երկխոսությանն աջակցելու նպատակով։ Մինչ Մաքսային միության անդամակցելու մասին Սերժ Սարգսյանի խոստումը պլատֆորմի հետ որևէ քննարկում չի իրականացվել։